Սկզբից ասում եմ, իմացեք, մեգա անակնկալ է մեզ սպասում որդին, Ռուսաստանից եկել է մայրիկի ծննդյան օրը։ Հիմա միասին գնալու ենք մայրիկին անակնկալ անենք։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, եկել ենք ձեզ ուրախացնենք էլ։ Հիմա մտածենք ինչ սցենարով անենք, որ մաման շատ ուրախանա։ Ախպեր, մոռացել ես բերես։ Դուք էլի նվեր ունեք, հեսա Վարդան մոռացել ենք մեքենայի մեջ, հեսա Վարդանը կբերի։ Ռուս ընտանիքում փիթոն են պահում։ Այնտեղ նայեք, աղջիկներն են եկել, փեսաները եւ որդին։ Ընտանիքը նորից միասին է։ Քանի երեխա ունեք։ Բացակա չդնամ 6։ Բացակա չդնաս 6, ոչինչ կգան։ Հարգանքներս բարեկամներ, այսօրվա մեր ռեպորտաժը, մեր ասելիքը սկսում են Գեղարքունիաց աշխարհից, որտեղ ճանապարհները տեսեք ինչ իրավիճակում են։ Պարզ երևում է, որ բուք է եղել եւ սպիտակ է ճանապարհը, որով մենք գնում ենք հիմա, եւ ասեմ, որ հենց սկզբից ասում եմ, իմացեք, մեգա անակնկալ է մեզ սպասում որդին, Ռուսաստանից եկել է մայրիկի ծննդյան օրը։ Հիմա միասին գնալու ենք մայրիկին անակնկալ անենք։ Հիմա մտածենք ինչ սցենարով անենք, որ մաման շատ ուրախանա, հուզվի եւ իրեն լավ զգա, որ որդին իր համար, իր սրբության համար եկել հասել է Հայաստան ու մայրիկի ծնունդը շնորհավորի, ասի մայրիկ, շնորհակալ եմ կյանք պարգևելու համար, քեզ առողջություն ու կյանք լիքը լիքը։ Հիմա մենք գնում ենք վտանգավոր ճանապարհներից մեկով Հայաստանի Հանրապետության, հստակ նշմարվում է բուքի հետքերը։ Երեկ կարծեմ մի պահ փակվել էր ճանապարհը, այսօր արդեն բաց է։ Զանգել ենք, այն ճշտել ենք, նոր ենք եկել։ Մի անգամ մնալուց հետո արդեն վախները սրտումս ենք ման գալիս Գեղարքունիաց աշխարհում։ Ահա ընկերներ, բուքի վառ օրինակ, ձյուն չի գալիս, բայց դաշտերի ձյունը լցվում է ճանապարհ եւ ամբողջովին սպիտակեցնում։ Սարքում է վտանգավոր եւ երբեմն մեծ ալիքի դեպքում փակում է ճանապարհը եւ դարձնում անանցանելի։ Այսպես բան ա բուքը։ Հուսանք հետ գալուց չի փակի, որովհետեւ այսօր մենք ունենք մեծ ճանապարհ անցնելու։ Պետք է իջնենք Եղեգնաձոր, Եղեգնաձորից էլ գնանք Երևան։ Բարեկամներ, ահա, բուքը այստեղ ամբողջովին իր դեմքը ցույց է տվել ու տալիս է, տեսեք, ճանապարհ է որոշել փակի սրիկան։ Էն էլ խաբար չի, մենք գալիս ենք։ Իսկ մեր ճանապարհը միշտ ճշմարիտ է եւ նա չի կարող փակել։ Հանկարծ չփակես, հեսա հետ են գալի, արա։ Ես ինչ անում, արա, ես ինչ տեսնել, լցնում ճանապարհը, դե նայ։ Փակում, հա։ Այսպիսին է հիմա Սելիմի իրավիճակը։ Բարեկամներ, տեսանյութից երևում է, որ ռուս ընտանիքում փիթոն են պահում։ Այնտեղ նայեք, երեխան էլ փիթոնի հետ խաղում է։ Մի հատ համբանի երեխան չի լինի։ Կգան երեխա ման, կգան չեն գտնի ու կհասկանան, որ դեղին փիթոնն էր պատճառը։ Նրան պետք չէր տան մեջ պահել։ Հրա, գիժը, հրա, ինչ է, տեսա։ Հիմա բարեկամներ, մենք էլ մեր փիթոնի վրայով գնում ենք, սա սպիտակ փիթոն է, որ ամեն պահի կարող է փաթաթել ճանապարհը եւ մեր ճանապարհը փակվի։ Մոլլե գնում է մրրիկը, իր հետ բերելով ձյունիկ։ Ձյունիկը կարող է դառնալ ձյուն եւ փակել։ Տեսեք, այստեղ վառ օրինակ է, մի կադր է, որով դուք տեսնեք ինչպես է ճանապարհը փակվում։ Հուսանք չի ուժեղանա քամին։ Մենք ամբողջ ճանապարհին մտածում ենք, ահա, գազն էլ ասում է պրծա, դե որ պրծել ես, հարց չկա, ձենդ կտրի։ Ահա, ընկերներ, Գեղովիտ գյուղն է եւ Մարտունի քաղաքը։ Իհարկե մի քիչ էլ Վաղաշենն է երևում, որտեղ որ գնալու ենք այսօր։ Արդեն հասնում ենք, բան չմնաց, զանգենք հայ աղբորը, ասենք առաջացիր, գյուղի սկզբնամասում հանդիպենք ու գնանք մայրիկին ուրախացնելու։ Ես պատկերացնում եմ մայրիկը ինչքան կուրախանա։ Որդուն կտեսնի։ Լրիվ անսպասելի։ Իր համար այսօր իր ծննդյան օրն է, հիմա գլուխը խառը պատրաստում է, որ հյուրեր դիմավորի, էս կողմ, էն կողմ, ու չէր պատկերացնում, որ որդին եկել է ու արդեն Մարտունիում է որդին։ Այ քեզ հրաշք պահ, այ քեզ մայրական սեր ու որդիական սեր։ Մենք անհամբեր սպասում ենք այս տան վերջնական կառուցմանը, որ տեսնենք, ուրախանանք։ Հարգելի գեղովիտցիներ, այնպես որ սարքեք այդ տունը այս տարի գոնե։ Իմ սիրած այծիկները Մարտունի մտնելուց առաջ, սրանք միշտ հպարտ կանգնած են, սպասում են հյուրերին եւ ողջունում են։ Հեռվում անուշ աղբերները վազքով են զբաղվում, առողջ ապրելակերպ, գովելի, այնպես որ օրինակելի բան են անում։ Ահա բաքսոր են խոսքի, պարապում են, որ այդքան մարզային մրցաշարերում կրեն։ Հետո դառնան աշխարհի չեմպիոն։ Բարեկամներ, վերջերս շուտ-շուտ են գալիս Վաղաշեն, այդ իսկ պատճառով շատ հաճելի է։ Հիմա շարունակենք մեր ճանապարհը, գնանք Վաղաշեն գյուղ, որտեղ մեզ սպասում են մեր հայ ախպերը։ Տեսնենք ուր են մեր բարեկամները։ Ախպերս, ես կամաց-կամաց առաջանում եմ, մտել եմ Վաղաշենով, այդ հələ չեմ հասել տներին։ Ես Վաղաշենի մեջ, ճիշտ։ Հա, հա, դե հիմա հետ եմ գալի։ Հա, հենց իջի տակը, այս ճամփեն, որը սկսվում է բանից։ Հա։ Տրասից է, չէ՞ մտել։ Հա։ Հենց դե կայնի, հեսա գտանք, ախպերս։ Դե կայնում եմ, եկեք ախպերս, լավ։ Հայկ ախպերը գալիս է, բան, ճշտումներ անենք, խոսակցություն տանենք, հասկանանք ոնց են կազմակերպում ու կազմակերպենք։ Այստեղ մեր պայմանավորվածությունը կլինի ու կշարունակենք մեգա անակնկալի շարունակությունը։ Որդին է եկել մայրիկին գրկի։ Որդին, Հայկը, հենա գալիս է։ Տանը նոր վիճում էինք, ինչ մեքենայով են գալու բարեկամները, բայց ինչ ասես ասել ենք, բացի Honda, Honda է? Hyundai, Hyundai չենք ասել, մի խոսքով եկա։ Ա, բարի օր ձեզ։ Ա, ոնց է, երևում է, որ Ռուսաստանից ա եկել, ընդ նայ։ Հա, ախպեր, գնացի, գնացի նրան, որ չնկարենք, հա։ Բարով ես եկել։ Իսկ ոնց ես եկել, ախպեր։ Հա, դե ոնց է որ կարոտած կլինի հաստատ։ Բարի օր։ Լսի, բա ոնց անենք, ելնենք։ Հա, ախպերս, հա։ Դավայ։ Լավ, ախպերս, ես գիտես մինչև որ պահը կնկարեմ։ Մինչև իրար հենց փաթաթվեն, ես էլ չեմ նկարի, գմփիկ կպայթցնեմ։ Ախպեր, ես դուրս եմ գալու։ Հա։ Իրա հետևից նկարելով գամ, Հա։ Որ իրա հետ ալում, իրա համա ռեակցիան, տենց իրար հետ լինի կադր։ Համաձայն եմ։ Բարեկամներ, մենք հետևում ենք 37 ԶՆ 332 համարանիշով Hyundai-ին, ով մեզ տանում է Սոնատան, հա? Սոնատա։ Սոնատա։ Ձեր Սոնատայից, հա? Հա։ Սոնատա է։ Գնանք, արա, բայց անունը չհարցրի մեր հոբելյարի։ Ես էլ հարցեր ասեմ։ Բարեկամներ, Վաղաշենի Արոլյան է կադրերում։ Մենք հետևում ենք Hyundai Sonata-ին։ Մեր անուշ ախպեր Հայկը եկավ, հասավ տեղ, սիրուն տեղը տեղին հագնված։ Իսկ միանգամից նկատեցինք, որ հենց նա է եկել Ռուսաստանից։ Միանգամից տեղը բերացինք։ Աղջիկներն են եկել, փեսաները եւ որդին։ Ընտանիքը նորից միասին է։ Այս ճամփա չենք փակում մենք հիմա։ Ստե ճամփա չենք փակում, բա։ Հա? Ստե մենք ենք, էլի։ Հա, վсё։ Գալիս է Հայկը։ Սրտի թրթիռով եկել է մայրիկին գրկի։ Մենք էլ նրա հետ։ Արմանն ա? Արևիկ, հա։ Արման? Արև, հա։ Դե Արևիկ տավ էլի։ Հա, ախպերս։ Ախպերս մենք կանենք։ Այ սիրուն ծաղիկա վերցե։ Հələ սես դեմբեր, սենց է։ Ճոխություն։ Տեսեք, սպիտակ, անգին, գեղեցիկ սեր։ Ախպեր, լուսամուտից չեք երևա, չէ՞։ Ախպեր, թոքայինից թե ես կգամ, հետ կգամ։ Հա։ Հա, հա, այս Դե լավ, հա, ճիշտ է, ճիշտ է։ Բայց մի րոպե, Վարդան։ Մի րոպե, ախպեր, բան պետք է անեմ ես։ Հիմա մենք աստիճանաբար մոտենում ենք հոբելյարին։ Հիմա գրկում են սա, հա, հիմա ստեղ է։ Ինքն է։ Ախպեր, խիա են կողմ։ Տիկին Արևիկ, բարև ձեզ։ Ո՞նց եք, այդ դորակի կա։ Կուզեի ծնվել ես իմ Ծննդյան օրը եկել ենք ձեզ ուրախացնենք, հələ ուրախացաք, եկել են բոլորը։ Հատուկ եկել են մայրիկին ուրախացնելու բոլորով։ Ձեզ գրկեցին, հա։ Շատ լավ էր, չէ՞։ Գիտեք ինչքան ուրախ եմ, որ դուք ծնվել եք այսօր։ Ուրախությանը չափ ու սահման չկա։ Ձեզ շատ են սիրում։ Բոլոր ձեր երեխաները։ Ապրես, ապրես։ Ամեն մեկը իրա ձևով։ Ապրես, ես ցանկանամ, որ մենակ իմ երեխեքներուն հաջողություն, առողջություն։ Տես, բա, հենա, իրանք առողջ են, հաջողակ են, որ ձեր նման մայրիկ ունեն։ Այս էս մի ժպտակ աչքները փայլով լինի, լեցուն։ Ապրեք։ Ձեզ շատ-շատ սիրում են։ Հենա, եկել են, տեսեք, ինչքան շատ են սիրում, բոլորն այստեղ են։ Ապրես։ Դե մի հատ երազանք պահեք, չեք թող կատարվեն ձեր բոլոր երազանքները։ Ահա։ Այ, էդ էլ լավ։ Առողջություն, էդ ինչ էիր մտածում։ Ապրես։ Մտածում է երեխեքիս լավության համար, լավ Հա, է, ուրախ։ Դες քաղցրությունը վերցրեք։ Տեսնում եք, չէ՞ ինչքան սրտեր կա վրան։ Գիտեք ում սրտերն են սրանք ձեր համար բաբախող։ Երեխեքիս։ Հա։ Քանի երեխա ունեք։ Բացակա չդնամ 6։ Բացակա չդնաս 6։ Ո, ինչ հարուստ մայրիկ է։ Բա հիմա ով ծաղիկները կնվիրի։ Ձեզ ում ասենք նվիրի, հա։ Ով է նվիրե։ Հա, ում ասենք նվիրի, չեմ ասում հələ ում կողմից եմ ես եկել։ Դե հենց դե գրած է սիրելի մայրիկին, բայց ես չգիտեմ, ձեր որ երեխան է այս կազմակերպել։ Հայկը։ Խաղայի ես անհոգով Չգիտեմ։ Հա։ Հայկը ձեզ շատ է սիրում։ Դե քանի որ հեռու է, շատ լավ բան եք ասում, հա։ Բոլորն էլ սիրում են։ Բա Հայկը հեռու է, չէ՞։ Դուք ճիշտ ասեցիք, Հայկի կողմից է։ Դրա համար տամ քեզ դու նվիր, էլի, ծաղիկները։ Այս տորթը ուզում եք, հա, սենց ան։ Ախպեր, մոռացել ես վերես։ Դուք էլի նվեր ունեք, հեսա Վարդան մոռացել ենք մեքենայի մեջ, հեսա Վարդանը կբերի։ Անպայման կբերի։ Սա հուսանք շուտ կբերի։ Ես դե հաղորդումներ միշտ նայում։ Հա։ Բա այսօր ոնց որ տես մի քիչ եք ուրախ, ինչի լավ ուրախ չեք։ Չէ, ուրախ եմ։ Ես ընդհանրապես ես Կարող այն չեք։ ով չեք է։ Բոլորն էլ կային։ Հա։ Հա, դե ոչինչ կգան։ Նամուզում եմ առաջվա պես օրոր ասես Եկել է հեռուներից։ Քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես Թող քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ Ոնց, ծնունդ է։ Քո ծնունդն էլ է, շնորհավոր Հայկ։ Բա, այդ ուժեղ բռնացել էլ եք։ Եկավ, հասավ Հայկը։ Բա։ Ինքը շատ-շատ ուզում էր գար, այսպես գրկեր մայրիկին։ Ուրախացաք հիմա, հա։ Շատ, շատ։ Էլ ով է պետք է որ ուրախանաք։ Հա։ Ով գա։ Սաղն էլ որ գանք ուրախանանք։ Հա, սա։ Չէ, մենակ Հայկն է։ Ինձ բարուրես Երեխեքներ, թոռներն էլ։ Հեռու են իրանք, Ռուսաստան են էլի։ Դե կգան լավ, այդքան հեռու չեն։ Դե ձեզ լավ որ, ընտանիքը կիսով չափ միացավ իրար, այսօր ձեզ լավ որ խորոված արեք, քեֆ արեք։ Այսօր սրբության ծննդյան օր է։ Միշտ առողջ լինեք, լավ լինեք, սենց անակնկալներն անպակաս։ Միշտ լավ է լավ։ Ընտիր է լավ։ Հա, ախպեր փայլերի մեջ ես։ Հա, բայց ծնունդը տա պատի փայլերի մեջ, ջան։ Մենք գնում ենք սուրճ խմելու։ Հələ, հələ։ Կարոտել եք, չէ՞ արդեն, շատ եք, չէ՞ կարոտել։ Է մնացածն էլ եք, չէ՞ կարոտել։ Ինչ լավ կլեր, հիմա անդից գային, չէ՞ սա հերթով։ Ափսոս, ափսոս չեն եկել, մենակ Հայկը սա եկել։ Մենակ Հայկը սա։ Դե իրա ծնունդն էլ է, ինչ ուզի կանի։ Այն ափսոս։ Իմ տղի ծնունդն էլ է, ուրախ։ Այսօր հələ այսօր պետք է սա ախպերսնեմ, որ վաղը ելնում եմ մեթան բան մի անգամից։ Ինչա դրա անունը։ Քաջարան։ Բոլորիս, բոլորիս ախպերս։ Գեղեցիկ վեր բարձրացող ճանապարհ, որը մեզ տանում է Եղեգնաձոր։ Իսկ Եղեգնաձոր, ընկերներ, սիրված հայրիկի ծննդյան օր է, ով ունի անակնկալ որդու կողմից, Ռուսաստանից։ Գնում ենք Եղեգնաձորի գեղեցիկ անակնկալը անենք, իսկ հետո գնանք Երևան մայրիկի ծննդյան օր շնորհավորելու։ Այսօր հայրիկի և մայրիկների օրը մեր եթերում։ Մեր սրբությունների օրն է, այնպես որ ով ինչքան կարող է շատ հարգեք, սիրեք և ցույց տվեք ձեր սերն ու ուշադրությունը ծնողներին, որովհետև նրանք անփոխարինելի էակներ են այս կյանքում։ Եվ կարծես հենց Աստված նրանց մեզ նվեր տված լինի, որպեսզի մենք ավելի վստահ լինենք կյանքում ու ավելի հաջողակ։ Պահեք, սիրեք ու հարգեք։ Գնացինք այս գեղեցիկ ճանապարհով։ Վայոց ձորն է բացվել մեր առաջ։ Գեղարքունյաց աշխարհից անցում ենք կատարում դեպի Վայոց ձորյան աշխարհ։ Մեր ձորն է, էլի։ Հələ բաներ ինչ սիրուն ա, տեսել էի։ Ստոլբաները տես Դաշտամիջյանի։ Գեղեցկություն է, ընկերներ։ Գեղեցկություն, որը ավաղ առանց լար է մնացել, հոսանքը չեն կարող տանք անեն։ Բարեկամներ, մենք հասանք Եղեգնաձոր, հասանք ճիշտ ժամանակին, հիմա գնում ենք մեր մեծ աղբեր Սիսակի ծննդյան օրը շնորհավորենք իր երեխաների կողմից, ովքեր շատ են սիրում իրենց հայրիկին։ Մայրիկին էլ են շատ սիրում, դրա համար էլ մայրիկը ունի ծաղիկներ։ Մի գեղեցիկ առիթ, լավ տրամադրություն, որտեղ այսօր մենք պետք է կազմակերպենք անակնկալը։ Հիմա մենք գտնվում ենք Եղեգնաձորի քաղաքի Եղեգն ռեստորանում, ռեստորանի շրջակայքում ավելի ճիշտ, քանզի այնպես է ստացվել, որ անցանք, էլի, գնանք մի հատ էլ պտույտ անենք, գտնենք մեր տեղը այս երկնքի տակ, տեղավորվենք ու գնանք անակնկալ անելու, թե չէ տեղ չգտնենք կանգնելու, պրոբլեմ է լինելու, անակնկալ չենք անելու։ Ա, բա ոնց, պագրիշկեք շարել են, ագը շարել են, ախպեր։ Յաշիկի վիդեոն ստեղ չէ, որ բավականին հետաքրքիր Յաշիկի վիդեո է լավ, ախպեր։ Քանիսը եղավ ժամը, պահն է վրա հասել, ընկերներ, պետք է գնանք երեխաների կողմից, երեխաների անունից ծնողներին ուրախություն տեղ հասցնենք։ Գնանք, հասնենք հոբելյարներին, ընկերներ, հոբելյարին, մեր մեծ աղբեր Սիսակին եւ նրա տիկնոջը, կյանքի կեսին։ Աղբեր, հյուրերը չեն եկե՞։ Աղբեր, օդը հոբելյարը չի։ Դու ես՞։ Դե հյուրերը չեն եկե՞։ Աղբեր, բայց ես ձեր մոտ չեմ իջալ։ Մեռնեմ ձեր սրտին, բանակի քեֆ է եկե։ Ես էլ ասեմ, Որ նկարելով է, էլի։ Աղբերս ի՞նչ նկարեք, ցավը տամ, ես էլ ասեմ բանակի քեֆ։ Հա, ի՞նչ արեք, վիր ծնունդնի որ։ Հակոբ Ձաձեի։ Շնորհավոր։ Հակոբ Ձաձեի։ Ընդեղ էլ է, էլի, հա։ Ընդեղ էլ է ծնունդ։ Աղբերս Հակոբ Ձաձեի ծնունդ, ինչ, չէ, Հակոբ Ձաձեի համար չեմ եկե։ Բարեկամներ, փոքր ինչ թեթև բալիտ եղանք, բայց տենանք կաղամ էս բան տան, չալաղաշ տան։ Բարի օր ձեզ։ Հայ, հայ, էր պալիտ էինք լինում, հեն էլ բարև ձեզ։ Հարազատներ, մտերիմներս, ուրեմն հոբելյարը, քանի որ մեզ ժամանակից շուտ տեսավ, մենք արեցինք կռուտիտ, օլորանք արեցինք, խաբս տվեցինք, յանի իր ծնունդը չենք եկել շնորհավորենք։ Հիմա գնացել անակնկալը տվել եմ, գնում եմ ուղղակի Ադուշի շնորհավորեմ, որովհետև ինքը իմ մեծ աղբերն է, եթե եմ ասեմ Սիսակ մեծ աղբեր, ծնունդը շնորհավոր, կներես, որ այդպես ստացվավ, իլյուզիա ստեղծվեց, թե քո ծննդին եմ եկել, իրականում կողքն էի։ Դուսը չի, չէ, աղբեր։ Всё։ Նայ, ինչ ենք անում։ Նայ, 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 նայ։ Ես կյանքիս մեջ առաջին անգամ խաբս եմ տալու։ Աղբեր, բայց ես եմ պտտած։ Աղբեր, հա։ Այս եմ։ Աղբեր, որ կողմն է նստած։ Քանի հոգով եք։ Հա։ Հա։ Կա չկաս, ես որ չերևաս։ Հա։ Բարև ձեզ։ Բարով եք հավաքվել։ Մետ, ուր է իմ մեծ աղբերը։ Ես եկել եմ մատ ներողություն խնդրեմ, համել սես շնորհավորեմ էդ համ, անենց անհարմար բան ելավ, տորթով եթում էի, մտածեց իրա ծնունդն եմ եկել, բայց քանի որ ես ընդ պրծա եկա, մատ սենց ադուշի շնորհավորեմ էդ համ։ Շնորհավոր ծննդյանդ օրը, առողջ ելնես, լավ ելնես։ Իմ սիրելի գետապցիներ, հարգանքներս։ Տարտայ դե տերել է, ասեմ, պատահաբար անհարմար բան ստացվավ, էլի։ Ես լավ եմ ստում։ Հուսանք ես ճիշտ եմ ստում։ Աղբերս, պատիվոր հլը մտ մտի ներս իրավիճակը ստուգել։ Բարեկամներ, մենք ես հիմա շատ անհանգիստ եմ։ Առաջին անգամ նման օպերացիա ենք անում, տեսնենք ինչպես կստացվի։ Օպերացիոննի իրավիճակ։ Կնոջ անունը Գոհար, չէ՞։ Էդ ձեր մոտի՞։ Ախ, թե ինչեր էլ եք այն էդ ուսը, հա։ Հոբելյար մարդ է, աղբեր։ Հա, դզվավ, հա, սաղ։ Չէ, էտես չէր էլի, է, ախր էտես вообще չէր էլի, մի հատ ծափեր տվեք էլի, այ հիմա ծափեր տվեք։ Ես իմ մեծ աղբոր ծնունդ եմ եկել, ուղղակի ով կպատկերացներ, որ հոբելյարը այդքան հյուրասեր է, էլի հյուրերին է սպասում, ով էր ուշացել, ում պատճառով այդ ամենը եղավ, հա։ Ա, Նազարյանի, մեր պարոն Նազարյանը կարող էր, ոչինչ, դե առաջացիներ իրար հետ գործողություններ ունենք անելու, ծննդը շնորհավոր լինի, շատ լավ մարդկանց ես հրավիրել, բոլորով հավաքվել են եւ ուրախ են, դեմքներին նայում եմ, տենում եմ, որ ուրախացել են քո ծննդով, հպարտ են, որ քո նման լավ բարեկամ ունեն, ու էլի մարդիկ կան, որ հպարտ են, ուրախ են, բայց ստե չեն հարգալից, հարգարժան պատճառներով։ Այո՞։ Համաձայն եք, թե չէ լսաք ինչ ասեմ։ Դե ծափեր տվեք, գետացիներ։ Մի հատ լավ երազանք պայմացի կատարվելու է, ու մի հատ թեթև ակնարկ անեմ, լավ նվեր ունես, բայց այսօր չէ, էլի։ Հա։ Ո՞վ է հավատում, որ լավ նվեր ունի ինքը։ Իմացեք, որ ճիշտ եք հավատում, դες քաղցրությունը։ Հələ այս էս տես ինչ ա գրած վրան։ Քո բալեկի կողմից։ Իրանց համար լավ պապա ես, օրինակելի անձնավորություն, ուժ, թև, մեջք, ամեն ինչ։ Շատ են սիրում, հարգում, եւ հենց այս անգին էակին պահելու համար իրաց մամային էլ են շնորհակալ։ Դրա համար ծաղիկներ նվիր, իմ հատ պաչի կարա։ Վա։ Զարդարվի քո համար։ Ձեր երեխաները ուզում են այսպես ոսկով պատեն ձեր կյանքը միշտ, առողջ լինեք, լավ լինեք իրենց կողքից անպակաս։ Դե այսքանը, հուսով եմ իմ կռուտիտը լավ ստացվեց, հա։ Է լավ, հա, հավատացիր վերջում որ եկամ ասիմ։ Չէ։ Էլի չէ։ Ա, լրիվ մանկական խանդավառություն ունես դու։ Չես ուզում վատ բաների հավատաս։ Շնորհակալ եմ շատ։ Չէ, մենք գնում ենք ուղիղ Երևան։ Ձեզ լավ որ, բարձր տրամադրություն։ Քեֆ արեք, ուրախացեք, մենք էլ գնանք քեֆ անելու։ Վարդան, խփեցիր ինչ է։ Վարդանը ինքնազերծման փորձեր է անում։ Ես խարազանմամբ եմ զբաղվում, այդ իսկ պատճառով ես, բայց խարազան էլ ոնց որ լավ բառ չի, ախպեր, հա։ Իմ կարծիքով դու վատ բառ ասեցիր, բայց թող մեր բաժանորդները, մեր բարեկամները այդ մասին ասեն, իսկ մենք կշարունակենք գեղեցիկ մեր ճանապարհը դեպի Երևան, ընկերներ։ Գնում ենք Երևան, այնտեղ երևանք, անակնկալ անենք սիրված մայրիկին եւ վերադառնանք։ Գանք մեր հայրենի Եղեգնաձոր, այստեղ, տեսեք ինչ սիրուն է լեռները, Ալպյան, չէ ինչ Ալպյան, Եղեգնաձորյան լեռները, մեր Նարեկ Անուշ աղբերը, ինչ Վայքյան, չէ, աղբերս, չէ, Եղեգնաձորյան լեռները, եւ ասեմ քեզ, Վարդան, ասեմ մեկ անգամ եւս, կյանքը շարունակվում է, այնպես որ քեզ մի խարազանիր, զանազանիր լավն ու վատը, չարն ու բարին, թաց ու չորը, երկարն ու կարճը, պրիորան ու Պորշը եւ իհարկե սիգնալը։ Գնացինք ընկերներ ուղիղ Երևան։ Գնում ենք, տենանք ինչ ճանապարհ է այսօր մեզ սպասում։ Բարեկամներ, մենք եկանք գեղեցիկ Եղեգնաձորից հետո եկանք հասանք գեղեցկագույն մեր մայրաքաղաք Երևան։ Մայրաքաղաք Երևանի բանգլադեշյան հատվածում ենք մենք հիմա գտնվում, հարավարևմտյան թաղամասը նույն ինքը, եկել ենք Էլիտա ռեստորան, որտեղ Սրբության ծննդյան օրը եւ նրա դուստրը Մարիան իր ամուսնու Վարազդատի հետ միասին ԱՄՆ-ից որոշել են մայրիկին ուրախացնել, սեր ու հարգանք ցույց տալ։ Դե հեռավորությունը հաշվի առնելով նրանք ուղղակի հնարավոր չէր որ գային, դրա համար իրենց ներկայությունը մենք պետք է պատիվ ունենք ներկայացնելու, գնանք ուրախացնենք մեր տիկին Գոհարին եւ իհարկե մեծ աղբեր Աշոտին էլ խնդրենք մի հատ սերը ցույց տա կնոջ հանդեպ, ծաղիկը ինքը պետք է նվիրի, նա պետք է նվիրի ու սիրուն գրկի։ Տեսնենք ինչպես կկատարենք Գայանե, հա Գոհար էի ասում, տիկին Գայանեի ծննդյան օրն է։ Բա, տեսնում եք, այտենց ես խառնում եմ մեկու մեջ անունները, դե ճանապարհը այնքան խառն է, որ նորմալ է, եթե ուղեղդ մի քիչ պակասի այսքան ճանապարհ գալուց, երբ որ երթևեկությունը խիտ է լինում, ճանապարհներն էլ հիմնականում նեղ են, լարված ես վարում մեքենան, հետևաբար դա հղի է նման հետևանքներով, որ կարող է անուն խառնես, դրա համար գնում ենք տիկին Գայանեի ծննդյան օրը շնորհավորենք։ Նա շատ երջանիկ է, սիրված մայրիկ է, սիրված կին եւ լավ անձնավորություն, ինչի համար մենք անպայման պետք է ներկա գտնվենք այդ առիթին, հաշված րոպեներ հետո։ Իսկ կադրերում քաղաքի անցուդարձն է, երկուշաբթի օրյա անցուդարձը։ Ֆուռադարձն է, ընկերներ, ֆուռը շրջանաձև երթևեկության միջով փորձում է անցնել։ Դե որ մեծ է, պետք է զիջես, հարգանք ցուցաբերես ֆուրի վարորդի նկատմամբ, որպեսզի նա իր մանևրը մաքսիմալ անվտանգ անի ու մեքենա ցեպից չանի այդ բանի հետևից, պրիցեպի հետևից ու ավելի երկարի, ավելի դժվարանա իր ուղին։ Երևանի ամենագեղեցիկ վայրերից մեկը մեր Այբուբենի խաչմերուկն է, շրջանաձև Այբուբենի երթևեկությունը։ Սա սուրբ գրերն է, ընկերներ, եւ ամեն անգամ անցնելիս միայն պետք է հպարտություն զգաս, հիշես, նայես ու ուրախանաս, որ ունես Այբուբեն։ Այդպես է կամքը հայրենասիրության։ Հաշված վայրկյաններ հետո մենք կկանգնենք Էլիտ ռեստորանի բակում եւ կգնանք անակնկալը իրական դարձնելու։ Տեսեք, բազմագույն աղբամաններն են եթերում, ամեն մեկը նախատեսված է մի տեսակի աղբի համար։ Ամեն աղբ իր տեղը պետք է իմանա այս աղբամանների մոտ։ Չի կարող լինել այնպես, որ տեղը չիմանա, բայց մենք մեր տեղը հեսա գտանք արդեն։ Տեղի մասին խոսակցություն գնաց, միանգամից գտանք մեր տեղը, գեղեցիկ ու շվայտ տեղ է, ընկերներ։ Լուրջ տեղ է, այսի ուժեղ տեղ է, ասենք անվտանգություն է եւ հեշտություն։ Իջանք։ Փակեք ձեր դռները, հետո գողություն արողին էլ բան մի ասեք։ Մարդը ձեռից թուլ է, ինչ պետք է անի։ Տեսավ բաց դուռ, մտավ, գողացավ, տարավ։ Ինչ պետք է անես, չես էլ կարող անել, այնպես որ գնացինք հիմա, ընկերներ, մեր տիկին Գայանեին ուրախացնելու։ Այսօր նրա ծննդյան օրն է, մեծ առիթ է, շուքով նշում են, հիմա էլ պարում են։ Երաժշտության ձայներից պարզ է դառնում, որ պարում են։ Սիրուն էլիտնի տեղ է, հա, գիտես, նոր ներսը մտա։ Չէ, չեմ վերց, ոչինչ, լավ, պետք չի գա հեռախոս։ Բարև ձեզ։ Մեր տիկին Գայանեի առիթին եք դուք եկել։ Շատ հաճելի է։ Ագին մեծ առիթ է ոնց որ։ Իհարկե։ Բա որտեղ է հանդիսավարը, վերևն է, հա։ Համեցեք։ Բա էդիշ լավ մարդկանց հանդիպանք հենց դեմից։ Համեցեք, համեցեք։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ է տրամադրությունը։ Գնում ենք, գնանք անակնկալ անենք։ Այդ պարի ժամ, հա, պարեղանակ է, հա, հիմա։ Մեզ պետք է հանդիսավարին հրավիրենք դուրս։ Գա ես իր այդ զրույց անեմ, հետո մտնենք անակնկալ անելու։ Հəl նայեք, Հոբելյարը չի երևում։ Գայանե, Աշոտ։ Հնարավոր է ես հիմա կանգնած։ Բարև ձեզ։ Դուք էստեղ եք գնում, թե ինձ եք բան ուզում ասեք։ Հա, ասեք ինձ բանը։ Դուք Ստեփանն եք, չէ՞։ Հա։ Անակնկալը որ բերել եք, մի հատ էլ արծաթե Տվեք, ո՞ւր է։ Ո՞ւր է արծաթյա շղթան։ Հարգանքներ ես, բարեկամ, ինչպես ես։ Դու լավ առիթ ես վարում, մեր համար ժպտերես ես, հələ տեսեք տեղում, հա, ես չեմ հավատում, հա, էսի արծաթ, հա։ Չէ, ոսկյա պիտի ասեի, արծաթե։ Ոսկյա վզնոց։ Այո։ Խաչը պահապան։ Օ, շատ սիրուն է։ Վարդան հələ արի տես ինչ սիրուն խաչ է։ Նայ բրլյանտ, ախպերս, բրլյանտ, ամերիկյան։ Բրլյանտ չէ, բայց ոչ։ Լավ, էս այն։ Վերցրու Վարդան, էսի չտանք, գողանանք տանենք։ Հա, գալիս ենք։ Բարեկամ, քո անունը ո՞նց է։ Իմ անունը Լյուդվիկ է։ Լյուդվիկ։ Մեծ ախպեր Լյուդվիկ։ Հայտարարես ես երկ տոնախմբությունից հետո մտնենք անակնկալ անենք, ասա անակնկալ կա, Հոբելյար ջան, արի կենտրոնական մասը, հեսա կգա անակնկալը։ Հա, հա։ Ավեսը գնաց մարզանքի, ուրբաթ շաբաթ կիրակի, Ավեսը գնաց մարզանքի, ուստա Փիսոն կրակեց, էլ ինչ ալում։ Ավեսը տրաքեց 1, 2, 3, 4, 5, 6, ուրբաթ շաբաթ կիրակի։ Շատ խորիմաստ երգեր ունենք մենք հայոց երգադարանում, լսում ու հպարտանում ես, հիշում ես մանկությունդ, խենթանում եւ զվարճանում ու պարելդ գալիս է։ Ախպեր, տենաս իմ արձանը կլինի սես տորթը ձեռս։ Դու էլ կողս կամերան ու ծաղիկը։ Ես թվում է կլի մի օր։ Մարիա Վարազդատ, Գայանե Աշոտ, ամեն չհիանալի է, մնում է մեր մեծ ախպեր Լյուդվիգը հայտարարությունը տա, մտնենք ներս։ Հա, բարև ձեզ, ոնց եք, այդ քեֆ չեք անում այդ պարի տակ, ուրբաթ Ամերիկան, հա? Ամերիկայից են զանգել, hello, մենք այստեղ ենք, ծաղիկով ու տորթով, բայց ոսկին չեն տվել։ Ասեն ինչ որ ոսկի կա, բայց հիմա չենք տալի։ Ասել են հիմա պետք չի այդ ոսկին, էլ հետո մենք կտանք, մեզ չեն տվել։ Ցես երկար ամանով սիրուն խաչու ցեփ չեն տվել։ Քո անունն ի՞նչ է։ Աշոտ։ Աշոտ դու ես։ Աշոտ։ Ինչ կա։ Աշոտ մատ բարև էլի տղու նման էլ, այս չէ, չէ, սենց, այսենց։ Hello, Աշոտ, my brother։ Որոշում եմ այս պահին գեղեցիկ անակնկալ ձեր հրաշք բալիկների կողմից։ No, no։ Բարձրացավարենք և հրավիրենք այս գեղեցիկ անակնկալը։ Շնորհակալ եմ, բարև բոլորին, ապրեք ծափերի համար, մտ ավելի լավ բարձր ծափեր։ Այ մարդ, ես մարդը արդեն դեմքով ճանաչում եմ, ես ինչ ուտող խմող, ուր էդ մը մնդեյա։ Հարգանքներս, Տիկեն Գայանե, ինչպես եք։ Ձեզ լիքը սեր ու հարգանք ենք բերել հեռուներից, արդեն ասեցին ում կողմից հա, բայց դուք չեք լսել դա։ Ես առանձնահատուկ կասեմ, բայց մինչ այդ պահեք ձեր տորթը, այս սերը, հարգանքը, քաղցրությունը և այս պահին, որ վառում եմ, ծափեր տվեք, և թող այստեղ գա մեր մեծ աղբեր Աշոտը, ուր է նա, որտեղ է, սերը վերցրու, արի մեծ աղբեր, սիրով արի, արի կանգնի քո կեսի կողքին։ Բան ես դու ասես։ Չէ, ասում եմ կրակը վառ պահ։ Կրակը վառ ենք պահում, մեր մեծ աղբեր Աշոտի հրամանով վառում ենք և այստեղ մի երազանք պետք է պահվի, բայց ասեմ, գաղտնիքը բացեմ, կարող եք մի քանի հատ երազանք պահել, կատարվելու է։ Որովհետև շատ հեռու ճանապարհ է եկել այս տորթը, այո, հա։ Հեսա տես ինչ ալնում, հեսա սեր է աստեղ, հեսա տենում ես։ Մե ուրիշ ձևի սեր։ Աստված պահի։ Դե, չեք, դենակ ծափ կտան։ Ես քեզ սիրում։ Իհարկե, ծափերը անպակաս էր և դա շատ լավ նշան է, որովհետև հենց այս ծափերի պատճառով ես ծաղիկները կբերեմ կտամ մեր Տիկին Գայանեի ամուսնուն, նա սիրով կլցվի մի նայ, դե ինչ ես ման գալի։ Փող ես ուզում եմ, չկա։ Վարդ եմ ման գալի։ Վարդերը լավ վարդեր ա։ Մի հատ տորթը ով կարող է վերցնել, տորթը պետք է մարդ որ վերցնի, էլի։ Հա, դրեք ընդ է, դրեք, որովհետև հիմա ես ասեմ էլ ինչ է համար։ Գրկախառնություն, գրկախառնություն ու պաչիկ։ Չէ, ինքը ճիշտ բաներ է խոսում։ Այսօր էդ օրն է։ Այնպես որ լավ ծափեր տվեք, կյանքում չի գրկել, որ այնպես գրկի, որ առաջինը հիշվող լինի։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ։ Չէ, լավ, մը թեթե պաչ էլի։ Անունը սրտիս մեջ, երդվում եմ քեզ, որ դու հիմն ես հավերժ։ Հետո, որ հիմա տես կրակոտ չպաչեր, էսի չէր պայթի, պայթողը չէր։ Ասեմ ձեզ, անակնկալը մեր Մարիայի և Վարազդատի կողմից էր։ Նրանք հպարտ են ձեզանով, ուրախ են, առողջ լինեք իրենց կողքից անպակաս, հեռավորության վրա իրենց սերն ու ջերմությունը բերեցինք, տվեցինք ձեզ, բայց ինչքան էլ ջերմ էր ու սիրառատ, մեկ ա մեծ աղբեր Աշոտը դիստանցիա է պահում։ Դիստանցիա ես պահում։ Չէ, լավ։ Այդ ուրիշ, այս սա սեր է։ Ձեզ լիքը սեր, հարգանք, երջանկություն, իսկ ես մոռացել էի մի կարևոր նվեր, նվեր, որը էլի մեր մեծ աղբեր Աշոտը կտա։ Հաստատ։ Բան ես, բա սերը կա, գրկիր, պաչիր, բա դու չտաս, դու չտաս ով տա, մենակ դու։ Դա նվիրի, նվիրի էլը տենանք հավանմամբ։ Ուրեմն նվերը շատ խորհրդանշական է, որ առողջ լինի, Աստծո օրհնությամբ խաչ ենք բերել, որ հիմա տենանք, արաս կախես։ Արա, չէ, արա, իմ ձեռը սախատ մարդ է։ Հա, ոչինչ, չի կարա։ Ում կանչենք։ Մարի։ Մարին։ Եկավ, Մարինը այստեղ է։ Տեսաք, ոսկի է շուրջ բոլորը, մարդիկ էլ են ոսկի, ապրեք, ապրեք, դուք էլ ապրեք, որ եկել եք մեր Տիկին Գայանեին ուրախացնեք, այսօր իր օրն ա ու նա հարուստ ու երջանիկ ա բոլորովդ, եթե դուք չլինեիք, այս ամեն ինչը մի քիչ սենց անշուք էր լինել, մի քիչ որն ա, լրիվ անշուք կլիներ։ Գամ վերջում, ընդ է, հեսա բանը լինի, էս անենք էս մոմենտը, հա։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ։ Ահա, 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 բաչի մնում ա։ Չես պաչում, հա։ Շնորհավոր եմ։ Գորկա։ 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 Հələ այն էլ է, չի եթում, չի գ, ահա։ Իմ սիրտն ափերիդ մեջ։ Սերը թող շատ լինի, Աստծո օրհնությամբ բոլորս։ Լյուդվիգ մեծ աղբեր, քեզնից էլ ենք շնորհակալ, արի տամ էս քո միկրոֆոնը, այո, շնորհակալ եմ։ Եկեք մի հատ բարձր ծափարենք մեր լավ Ծափեր տվեք, ես գնում եմ ընդ այս հարազատներին, ովքեր մատուցեցին այս 50, չէ, ռուլի չեմ ես, вообще ընդհանրապես ես ավտո քշել չգիտեմ։ Չեմ քշում ես։ Քեզի միշտ ավտոյով ենք տենում։ Հիմա, Ես չեմ ես քշում։ խնդրում եմ, Այս այս քո պահին հաղորդումները սաղ տենում եմ, բոլորին ասում խնդրում ես, եմ բաժակները, եթում եկեք բոլորս նստենք նախապես, հա։ Եկեք Մեռնեմ արևիդ, քո հաղորդումները շատ եմ։ Դե ուրա տուր, Ես քեզի կինո մեռնեմ սրտից, այս դավայ լից։ Աստված թող պահպան լինի, ինչ նպատակով գնացել, հասել եք այդ հեռու օտար ափերում, թող Աստված ձեզ պահապան ու ինչ նպատակով եք, թող Աստված կատարի։ Ու շուտափույթ վերադարձ հայրենիք, որպեսզի կարողանաք մասնակից դառնալ այս գեղեցիկ սիրահար հոբելյանական երեկոներին։ Ձեր կենացը։ Բա դու շատ ուտող խմողն ես իշ, հա։ Բայց էդ ես Երևան սաղոր ուտես խմես, ես։ Գնացինք, մեր մեքենան հարմարավետ տեղում է կանգնած։ Ա, բարեկամներ, մայրիկի սիրտը ջերմացավ, լցվեց սիրով, զգաց իր գնահատված լինելը, իսկ մենք գնանք մեր ճանապարհով, որ էսի չի ուզում միանա։ Պիու, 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 ուի։ Ահա։ Կեղտոտվել է սենսորը, դրա համար, Վարդան։ Սենսորը կեղտոտվել էր, դրա համար չբռնեց։ Օրը այսօր ավարտելու ենք լավ լուրով։ Մենք ունենք պատվերներ Անուշ աղբերների։ Անուշ աղբեր, 3 հատ Անուշ աղբեր, ասում է 3 Անուշ աղբորը, որ առողջությամբ կրեն, իրենց լավ զգան ու միավորվեն հայոց Անուշ աղբերների շարքերին, գնանք առաջ իրար հետ։ Թասիբով, հայաբարի, ադատներով եւ ամեն ձև լավ բաներ անելով։ Այնպես որ ինձ համար սա ուրախալի փաստ է։ Գնում ենք հուդիները հասցնենք տերերին, Անուշ աղբեր հուդիները։ Առաջին անգամ ես իմ ձեռքով բերում եմ Անուշ աղբերները տամ տերերին։ Երկուս, էս է երեք։ Գնում է Եվրոպա աշկիս էս Անուշ աղբերները։ Գնանք։ Ես բերել եմ ձեզ, սես տամ։ Հա, դրա համար ես եկա, Ուրախ եմ, ուրախ բերեցի, եմ, հեսա։ Չէ, ախ ավտոն նենց անհարմար տեղ են կանցել, կայնելու տեղ էլ չկա, ախ կայնելու տեղ էլ չկա։ Կա ստեղ, կանգնելու տեղ չկա։ Հաստատ Ստեղ կա։ հիմա դեմը։ Չէ, ոնց որ, է, չկա։ Ստեղ մի տեղ կա, դեմը կանգնացրեք Դե հələ, ավտոների հələ դեմը։ պահեք։ Արի, կանգնացրեք։